Օրինակ Նիկոլին ասելու է, Ալևա, ասել այդ չմո, դու են մայիս ամսին, ապրիլյան 5-օրյա բախումները որ եղավ, չէ՞, մայիս ամսին իմ երկրի տարածքում բահով ինչ էիր անում, քո քաղ պայմանագրով։ Չէ, բահօգտը վերիվեցին ինչ էր։ Հլի մի րոպե, միչև վարչապետ դառնալը։ Միչև վարչապետ դառնալն եմ ասում։ Ալևս սկսելու է բահից։ Հետո արդեն ասելու է այդ բահի գործով պատասխանատուն Ալենն է, որտեվ ինքը այդ գործիքների մասնագետն է։ Բայց քո տղան ինչ էր անում, քո քին ինչ էր անում, դու ինչ էր անում, օկուպացված տարածքում դիշ գործուններ։ Եկել էր ինչ էր անում, հլի մի հատ հաշվ, ուրեմն դու եթե որից մեկին թվում ա, որ Ալիևը պետք է նստի մտածի, չէ, Նիկոլը որ ինձ ա ծառայ է, իդեպ ասեմ, նորմալ երկրների նորմալ ղեկավարները դավաճաններին ինչ են անում, սպանում են, այո, որտեղ եթե մեկին դավաճանելես, դավաճանես նաև մյուսին, հիմա եթե այդ մարդը դավաճանել ա մեր երկրի ազգային պետական շահը, ասենք այսպես, հա, պետական դավաճանության հոտվածով, իսկ պիտի չդավաճանի Ալիևին։ Բարոն Ափեցյան, այստեղ կոնկրետ ուժեր են աշխատում այս անձազդեմ եւ բացի դրանից տեսեք ինչ տարբեր ձևերով փորձում են ներգրավել նաեւ արցախցիներին, այ մենք որ սա ենք արցախցիներ, սա չէ լինի, այսա եւ այս դավաճանական բանը փորձում են տարածել այս Արցախը ծախող տականքի վրայից, այս անձանց վրա որ գտնվում են Բաքվի բանտում, որոնք ոչ պատասխան, ոչ կարող են պատասխանել, ոչ կարող են պարզաբանել, ոչ կարող են։ Ուրեմն եկեք այսպես, հա, ես բարոյական հարցությունից խոսամ։ Ցանկացած մարդ, ով բանտում բանտ անցնել կամ ով շատ մոտ հարազատ մարդ ա ունեցել բանտ նստած, այսինքն այդ մարդու զրկանքը, ցավը, տառապանքը ինքը իր մեջով անցկացրել ա, հա։ Ես կարծում եմ բարոյական չի, որ որևիցե ձևով բանդ նստած մարդ, որը չի կարող քեզ արձագանքել, հա, դրա մասին խոսել։ Ես մեկ օրինակ բերեմ։ Ուրեմն պարզվեց, որ Ժիրայ Սեֆիլյանին երբ որ դատում էին, այդ 16 թվին, թե 17-ին, իր պաշտպան Շուշան, Մուշեղ Շուշանյան, վերջին ճարը վերաբերյալ վերակենգնում, ասում է Ժիրայ Սեֆիլյանի պաշտպանական ճառը թեմայի հետ կապ չունի, կամ 16-ներ, կամ 17-ներ, ասում է իր նկատմամբ երկու մահապորձ են կազմակերպել, որոնցից մեկը կազմակերպել է գնդապետ, պահեստազորի, վելուցաբան, չգիտեմ ինչ, Հայկ Նահապետյանը, բա այդպես, բա գործեր էին կազմել, ինձ էլ հարցաքննության կանչեցին, իհարկե, եւ այդ հեքիաթը, որ իրանք պատմում, հիմա դրանից հետո լրատվամիջոցները ես պատմեցի եղելությունը ոնց է եղել։ Չէ, հիմա նայեք ինչ է եղել։ Ուրեմն երբ որ Նեմցովին սպանում են փետրվարի 28-ին, այդ նույն տարին, հիմա ես ուղղակի սպան չեմ, շուտ 16 թիվն է, թե 17, Նեմցովին որ սպանում են փետրվարի 29-ին կամ 28-ին, նույնիսկ այդ ժամանակ կարծեմ 29 օր էր փետրվարը, ես Ժիրայի հետ երկար ժամանակ հարաբերություն չունեի, բայց ունեցել եմ, մտերիմ ենք եղել, ոչ միայն ընկերական, հա, նաև ընտանեկան, ես հասկացա, որ Ռուսաստանում մեծ հեղաշրջում է պատրաստվում, որովհետև Նելցովին սպանել են Կրեմլի պատերի տակ, այսինքն որ ժողովրդին բերեն, հավաքեն այդ սպանված տեղը, հետո այդ ժողովրդին ուղղորդեն դեպի Կրեմլ, օպերացիա էր, ամերիկյան հատուկ ծառայությունը օպերացիա, ես հասկացա, որ իրենք քանի որ այդտեղ 100-ամյակ առանց ռեժիմի ուրեմն շարժում են ղեկավար, ու ղեկավարը Ժիրայ Սեֆիլյանն էր, այո, ես հասկացա մի պարզ ճշմարտություն, որ եթե պետքա սրբազանձով, հիշում եք 2014 թվականին Ուկրաինայում 100 հոգու սպանեցին, չէ, իրենք չէ սպանեցին, Նեբեսնե Սոտնյա, այսինքն սրբազան զոհ էր պետք, եւ այս սրբազան զոհը ես մտածում եմ կարող Հայաստանում ամերիկացի ջիրային բանանեն, միշտորդ մարդու միջոցով մեր ընդհանուր ցանուտ փոխանցել եմ, ասել եմ թող ինքը շատ ակտիվ չլինի, ես գնահատում եմ, հիմա նայեք, որ ասել եմ թող ակտիվ չլինի, որտեվ կարող է եւ արեմուտքը, որտեվ օրինակ եմ բերել Նեմցովի սպանություն, իմ խոսակցությունը այդ մարդու հետ, միշտորդի, մտերիմ մարդ, միշտորդ չէ, երեք օր հետո է եղել, իմ գնահատականով ասի դա ամեն դեպքում, մարդը Ղարաբաղում ինչ-որ բան արել է, ես էլ շփումներ, ընկերություն արել եմ եւ այլն եւ այլն, իր ծանր ժամանակներին ես, այսպես ասում են, նաեւ օգնել եմ, ավել բաներ չասենք, հիմա այս մարդիկ ոնց են շուտ տալիս, ասում են Նահապետյան Հայկը, ասում է եթե դու քաղաքականությամբ զբաղվես, ռուսները ասում են քեզ կխփենք, հա, այդպես նման, ուրեմն խոսք ասում է իր պաշտպանը դատարանում, հիմա այս ամեն ինչը ես ինչի՞ եմ արհիշեցի Ժիրայ Սեֆիլյանի հետ կապված,
որ այնուամենայնիվ մենք ընդունենք մի պարզ ճշմարտություն, պարզ իրողություն, որ այս մեր ղեկավարները ինձ լրատամիջոցները հետո զանգում են, ես բացատրում եմ, պատմում եմ, ոնց է եղել, ընդ որում քննիչը, որ ինձ կանչեց, ասես ինձ հաղորդում է եղել հանցագործության վերաբերյալ, դու սպանություն ես ուզել կազմակերպել, ասի արգելիս, ուրեմն ես ունեմ ցանկացած ինչ որ գրվել է, ինչ որ խոսացվել է, հաշվի առնելով որ այլևս ժիրայի մտերիմները ամերիկաներ շուտ էին գնում, գերմանիաներ, ֆրանսիաներ եւ գումարներ էր գալիս, իսկ իմ համար տեսանել էր, հատուկ ծառայությունների խողովակներն էին, բայց իբր հայերն էին տալիս ընդդեղի, իսկ հատուկ ծառայությունը իրանց ասեղի վրա էին նստացրել, բայց այդ տրաֆալետի վրա գրած էր Պողոսյան, Պետրոսյան, Մարտիրոսյան, իրանք էլ մտածում են, թե բանա, հայերն են ֆինանսավորում, հատուկ ծառայությունները։ Ես այդքանը հասկանալու ինձ լրատվամիջոց ասում է, պարոն Ապետյան ասում է, բայց ձեր հանդեպ զրպարտություն է, չէ՞, դուք էլ հիմնավորում եք սենց։ Ես քննիչին ասես, ամեն ինչ ինչ որ խոսել եմ, ասել եմ, ունեմ ամեն ինչ փաստական, ես այդքան պարզամիտ չեմ, էլի կյանքում ինչ որ բաներ տեսել եմ։ Ինձ հարցին ինձ դուք չեք պատասխանել, չեք արձագանքելու, ժիրարին ինքն էլ նստացել։ Ես տրիվիալ բան եմ ասում, ասի ժիրարը նեղության մեջ է, անկախ նրանից ինքը իմ հանդեպ ինչ արել, ես նեղության մեջ մարդուն չեմ պատասխանի, բանդից դուրս կգա։ Եթե ինքը իր մեջ այդքան քաջություն ունի, որ սխալվել է, որ սենց բան արել։ Հասկանալի, այսինքն հիմա ես ասում եմ, այո, այդ անբարո քայլ է նեղության մեջ, օրինակ ես կարող ավելի խիստ լինեմ, իդեպ, նայ, ես կարող եմ, երբ որ դուրս գանգան Հայաստան, անձնապես մի քանիս հետ ճանաչել եմ, շփվել եմ, կարող ես ավելի խիստ հարցեր տամ, իրանց համար շատ խիստ, որպես առանցին դեմ դիմաց նստելու, բայց ոչ երբեք, երբ որ մարդը բանտում են, այդ թուրքի բանտում, ասենք կանգնեմ, ես ասեմ, բա սենց, դու սենց, դու նենց, ես ճիշտ էի, դու սխալ էիր, բա ուր մնաց տղամարդկությունը, բարոյականությունը, կարեկցանքը, կապ չունի, ես ընդհանուր եմ ասում, դե ուրեմն երբ որ ես ասում եմ, ես թվարկում եմ, ես ճիշտ բնութագրիչները, ուրեմն իրենք զուրկ են ես ճիշտ բնութագրիչներից, իհարկե բանտում մարդը նեղության մեջ, թուրքի բանտում, դու ի՞նչ ճիշտ ու սխալի, դու իրան հնարություն տալիս ես քեզ պատասխանել, ով որ կոնկրետ ես իմ ու ձեր թիկունքին նկարներով մարդկանց, ովքեր բանտերում են, իրանք օրինակ հիմա կարան ցանկացած ինչ որ իրանց վերաբերյալ մեկը խոսումա կարան պատասխանեն, չեն կարա, չէ՞, բա եթե հասկացությունների մաքրության դաշտով եք խոսում, մարդկանց մասին խոսեք այն ժամանակ, երբ որ ինքը կարողանա ձեր ասածը կամ հերքել, կամ հաստատել, կամ պատասխանել, կամ ապտակ տալ, բայց այստեղ շատ ավելի վտանգավոր բաներ կա, չէ՞, այսինքն դավաճանությունը գցել այս մարդկանց վրա, Ալիևի հրահանգով թույլ չտալ, որ ձախողեն, այդ ինչ որ կա, ինչ որ կազմակերպի այնտեղ, թույլ չտալ, որ ձախողեն, այս մարդիկ, որ պիտի գան ինչ որ բաներ իրանց շուրջ ձևավորվի, պայքարի բան, դա այսինքն հազար ու մի խնդիր է, Ալիևը հետո Նիկոլը հազար ու մի խնդիր, լավ է, սա ենթադրություն, այս մարդկանց չէ, ինչ որ ենթադրություն ըստա, ծերը չէ, ասում եմ, երբ որ իրենց մասին վատ բաներ է ասվում, այդ ենթադրությունների դաշտից է, ճիշտ է, մի վարկյան, որ նստած են, խոսացել են, ասել են եւ այլն, ես օրինակ այդ դրամաբանությամբ կարամ ենթադրեմ, ցանկացած հայ, Հայաստանի կամ Արցախի քաղաքացի, որ ինչ որ ժամանակ եղել է Ադրբեջանի բանտում, միանշանակ հավաքը գրվել է, կարամ ասեմ, դրամաբանուրեն 1994 թվականներին Հայաստանին ինքը ստիպելու է, որ միջազգային իրավունքով ճանաչվի ցեղասպան պետություն, ուրեմն այդ գերեզմանոցների մանգալու իմաստը, երբ որ Ալիև ասում է 5000 հոգի չկան, ուրա տվեք ցուցակը կամ էլ տեղեր ասեք, որտեղա թաղված 5000 հոգի սպանվել են ինչի համար, ազգային պատկանելության համար, դրանք զինվորականներ չեն, ինքը խաղ բնակիչների մասն է ասում, եւ դրանց հետո իր նաֆթա եւ խավիարի իգրայի դոլարները իրանց գործը կանեն, Հայաստան ասենք տեսականորեն փորձ կարվի ճանաչել ցեղասպան պետություն, դրանց բխող ուրեմն բարոյական, իրավական եւ նյութական փոխհատուցումով, հա, իսկ իրավական փոխհատուցումը այն է, որ իրանք ցուցակ են տալու, ասենք մի 100,000 հայաստանի քաղաքացի, ովքեր օկուպացված տարածքում եղել են 1991 թվականից, որտեղ 91 թվականից Փաշինյանը ճանաչել է որպես երկրի ղեկավար, կառավարիչ այդ տարածքը որպես Ադրբեջանի մաս, հիմա իշ գործուն էին այդ տարածքում հայաստանի քաղաքացիները, կամավորական ջոկատեր, ձեր ասած թիկունքի գծով պետը, օրինակ երեք չարաշնորը միտեղ հարցազրույցի, ասենք անուն